Եթե Ռուսաստանի Դաշնությունը գազի ու մյուս հարցերի մասով որոշում կայացնի, ՀԱՊԿ-ից էլ, ԵԱՏՄ-ից էլ դուրս կգանք։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը՝ ի պատասխան Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստանի հետ վերջնագրերով խոսելու մասին լրագրողի հարցին։ Եթե նրանք նման որոշում կկայացնեն, Հայաստանի Հանրապետությունը իր որոշումը կկայացնի եւ դուրս կգա վերջնականապես թե ՀԱՊԿ-ից, թե ԵԱՏՄ-ից եւ մնացած կառույցներից, բայց չեմ կարծում, որ դրան կգնա կհասնի, որովհետեւ ես գիտեմ նաեւ, որ շատ լավ զրույց է դրանից հետո տեղի ունեցել երկու երկրի ղեկավարների միջև, շատ աշխատանքային, շատ արդյունավետ։ Հույս ունեմ, պարոն վարչապետը այն մասը, որը որ կգտնի ճիշտ, ինքը ձեզ կպատմի, բայց միևնույն ժամանակ, այո, ընդունում եմ, որ այդ խոսակցությունը այնպես չէ, որ մենք հաճախ ենք գնում երկու երկրների, որևէ երկու երկրների հանդիպումների բաց մասում, բայց միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը Հայաստանի կարծիքը եւ տեսակետը նույնպես ներկայացրեց։ Սիմոնյանը նշեց նաև, որ Պուտինը արջի ծառայություն է մատուցել ռուսամետ ուժերին։